անտանելի էր ամեն ինչ, շատ, իրանք ընդհանրապես չէին հաշվարկում, որ ու ին տպավորություն այնպես էր, որ իրանք չէին հաշվարկում, ինչ ուղղությունով են գցում այդ նռնակները։ Այս մարդը ընդամենը, քանի որ խառը վիճակ էր, այս մարդը ուզեց ինքը սենց դա վարկյանների ընթացքում, ոնց որ ուզում էր սենց տեղ էր մանգալի, որ ուղղությունով գցի, որ մարդ չկա, բայց դա վարկյաններ տվեց ու իր ձեռքերի մեջ պայթեց։ Ես ուզում եմ ոստիկաններին ասեմ, որ տղաներ, ձեզ ձեր երեխաները պատժելու են, որովհետև ես իմ երեխային, իմ թոռներին ես տենց եմ մեծացնելու, ձեր երեխաները ամաչելու են փողոցում քայլեն։ Ես տեսա մի բան, որ այդ տղան ուղակի կանգնած այն, որ սենց իմ նման աջ ու ձախ ուղակի նայում, մոտ 7 ոստիկան, մեկը գլխից է քաշում, մեկը ականջից է քաշում, մեկը խփում է փորին, մեկը խփում է ոտքերին, ու այդ 7 հոգով այդ տղային սենց հավաքեցին ու տարան։ Այնպիսի տպավորություն էր, որ ընդեղ եկել էին ուղղակի մարդ գողանալու, ծեծելու, վախացնելու, իմինը վախացնելու, որը որ վստահ կարող ասել, իրենց մոտ չի հաջողվել, վախացնել չի ստացվել։